Ես 5 կարճ հարց տամ։ Առաջինը, կալանավորումը մնում է որպես պատիժ Հայաստանում, ոչ թե որպես նախաքննություն կամ չգիտեմ քննության համար նպաստավոր պայմաններ, այլ ուղղակի պատիժ, մարդուն կալանավորման պատժում են։ Հիմա մեկ օրինակ, ձեզ չի անհանգստացնում այն, ինչ տեղի է ունենում Մամիկոն Ասլանյանի հետ։ Կարծում եմ դուք տեղյակ եք, ինչում են նրան մեղադրում, և կարծում եմ դուք էլ հասկանում եք, որ այդ այն հանցագործությունը չի, որին դրա համար մարդուն այսքան երկար ժամանակ պահեն կալանքի տակ։ Դուք անթադ ձեր խոսքում նշեցիք, որ խոշտանգումները ժամկետ չունեն։ Միթե ձեր կարծիքով այս ամենը խոշտանգում չէ Մամիկոն Ասլանյանի նկատմամբ։ Ձեզ չի հետաքրքրում և անհանգստացնում, ով է այն, չգիտեմ, այդ աշխատակիցը, որը անդադար պնդում է, որ Արմեն Աշոտյանը պետք է մնա կալանքի տակ։ Ձեզ չի անհանգստացնում, թե ինչու են կալանավորված մնում բլոգերներ Նարեկը և Վազգենը, որոնք կարծում եմ իրենց հանցագործությունը հանրության համար այնպիսի վտանգ չեն ներկայացնում և որ նրանք էլ այնպիսի ազդեցիկ մարդիկ չեն, դրա համար կարելի է քրական գործառուցել, բայց ոչ մարդուն պահել կալանքի տակ, և արդյոք հետաքննություն անցկացրել եք պարզելու համար, ով էր հանձնարարել, որ հատուկ այդ ձևով իրենց ձերբակալեն, հետո կալանավորեն, այսինքն անձը նսեմացնելու միջոցով։ Ձեզ չի անհանգստացնում արդյոք դատախարության վարկանիշը, մասնավորապես Լևոն Քոչարյանին ոստիկանները բոլորի աչքի առաջ, հետո մեքենայում բռնության են ենթարկում, իսկ հետո Լևոն Քոչարյանին մեղադրանք են ներկայացնում հաղթանդամ մի քանի կարմիր բերետավորների բռնություն կիրառելու համար, իբր Լևոն Քոչարյան։ Սա կարծում եմ պետությանը պետք է անհանգստացնի դատախազությանն էլ։ Այսպիսի, գիտեք, այս դեպքը ինձ հետ իմ ընտանիքում էլ է եղել, երբ որ իմ ուսանող որդուն համալսարանից դուրս գալուց մի քանի կարմիր բերետավորներ դաժանցեցի ենթարկելով, գցում են ավտոմեքենան, հետո շարունակում են դաժանցեցի ենթարկելով, որ ընդամենը բանից համալսարանից դուրս էր եկել, ու հետո բերում են այդ առերեսման մարդկանց, որոնք ընդհանրապես ոչ բերման են ենթարկել, ոչ բռնության են ենթարկել, բայց այդ գործը կոծկրեց գնաց, հիմա նույնը տեղի ունեն Լևոն Քոչարյանի հետ, բայց արդեն ասելա դատարան այդ գործը։ Պետությունը, եթե ուզում է կայանա, եթե ուզում է բանը, պետք այդ խնդիրները իրոք անհանգստացնի անկախ անձից, չէ՞։ Ես ուզում եմ ձեր կարծիքը լսել։ Թմրամիջոցները արդեն մեծ թափով մտել են դպրոց, այլ տեղեր, որտեղ պետքա չմտնեն, որտեղ դա մեր անվտանգության նախապում, և ես չեմ տեսնում կոնկրետ գործողություններ մեծ ծավալի, որ արդեն երեխեք են բռնում, որոնք դպրոցական 8-րդ, 9-րդ դասանցի, տղա, աղջիկ երեխաներ, որոնք ոչ թե օգտագործում են, այլ նաև վաճառում են, բա մեր ռեսուրսները ինչի վրա ենք ծախսում, ծախսում ենք, չգիտեմ, բողոքի գործողության դուրս եկած մարդկանց կալանավորելու վրա երևի, որովհետև ես ուղղակի մի հարց եմ, մի մարդու, անկախ նրանից այդ մարդուն ոնց եք վերաբերվում, սիրում եք, չեք սիրում այդ մարդը, ինչա, այդ մարդու երկու որդուն կալանավորում են տալիս հուզական վիճակում ճանապարհ փակելու, որը իր կարծիքով հայրենիքի համար ուղված գործողություն է, ինչ-որ քաշքշոցների համար կալանավորում մի ընտանիքից երկու տղայի, բա էտիկ խոշտանգում չի, խոշտանգում է, բա 18 թվականի հետ, որ համեմատում եք, որ փողոց էին, քանի փողոց փակողի դատեցին, քանի փողոց փակողի կալանավորեցին 18 թվականին, քանի դուր ջարդողի կալանավորեցին, բա բանա, այդեղ ողբերգություն է տեղանունում, մարդը ինչ-որ ձևով մեկի համար ընդունելի, մեկի համար անընդունելի ձևի ճանապարհ է փակում, ու մենակ իրանք չեն փակել, մի 30-50-100 հոգի փակում է, բայց ուղորդված ինչ-որ մեկի որդիներին են կալանավորում, ձեզ այդ հարցերը չի անհանգստացնում։ Պարոն Ազարյան, ես բոլոր հարցերին կարձագանքեմ սահմանադրական ուղիղ պահանջի տրամաբանության մեջ քաղաքական զսպվածության տեսանկյունից, որովհետև ի տարբերություն ձեր մանդատի
ես խոսում եմ իրավական տերմինալոգիայով եւ չեմ կարող քաղաքական գնահատական տալ որևէ երևույթի։ Այս առումով ինձ անհանգստացնել եզրույթը, կարծում եմ, չեմ կարող արձագանքել այդ եզրույթին, որտեղ ինձ չի անհանգստացնում։ Ես գործառույթ ունեմ, որը իրականացնում եմ։ Տվյալ դեպքում կալանքի մասին խոսելիս ես նշեցի վիճակագրության մասին։ Մայս մոտ կալանավորումների թիվը դուք ընդրողաբար մի 4-5 դեպքի մասին խոսեցիք, բայց մենք ունենք անձինք 2000-ից ավելի անձ, որոնք կալանքի տակ են գտնվում տարբեր ծանրության հանցագործությունների մասին։ Ինչով է պայմանավորված այդ դիսոնանսը, ինչի՞ մեզ չի հետաքրքրում մնացած անձնաճակատագիրը, ինչի՞ եք ինձ հարցնում հենց 4 անձի մասին, որոնցից 2-ը կոռուպցիոն հանցագործության մեջ են մեղադրվում, 2-ի վերաբերյալ գործը գտնվում է դատարանում, եւ 2-ի վերաբերյալ կալանքը յուրաքանչյուր դեպքում վերահաստատվում է դատական վարույթի շրջանակում դատարանի ակտով։ Արդյոք ձեր կարծիքով դատախազությունը կարող է այդ աստիճան վճռորոշ խոսք ունենալ դատարանում, որ դատախազությունն ասեց ու վերջ։ Վստահեցնում եմ ձեզ, ներկայիս իրադրության մեջ դատարանները շատ քննադատաբար ու շատ մանրակրկիտ են կարդում բոլոր միջնորդությունները, որ մենք ներկայացնում ենք դատարան։ Դատարաններն այսօր շատ ավելի ազատորեն կիրառում են մյուս բոլոր խափանման միջոցները, այդ թվում տնային կալանքը, եւ շատ ծայրահեղ դեպքերում են բավարարում կալանքը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ միջդատական վարույթն իրականացնող մարմնի միջնորդություններ։ Բավարար է, որ դուք վերցնեք նախորդ տարիներն ու համեմատեք։ Սա ես որպես դրական ցուցանիշ եմ համարում։ Եվ այն մնացած բոլոր դեպքերը ես քննեմ, որ այդ դեպքերն էլ ուսումնասիրության առարկա դառնան, ինչի են կնտրողաբար նայում։ Գուցե եկեք այդ 2000-ին էլ հատ-հատ նայենք ամեն մեկին ինչի համար են կալանքի տակ պահում ու սկսենք վերլուծել ու տեսնենք, որ ծանր ու առանձնապես ծանր հանցագործություններ են։ Այնքան հեշտ է, գիտեք, գնահատականի դիրքերից խոսալ, բայց ես միշտ խնդրում եմ, որ վարույթի շրջանակներում նայենք։ Անընդհատ փորձում են դատախազությանը բերել քաղաքական դիալոգի մեջ։ Չէ, մենք չենք մտնելու քաղաքական դիալոգի մեջ։ Մենք փաստաբանների հետ խոսելու ենք միայն դատական նիստերի դահլիճում։ Հա, ուղիղ եթերի տակ լրագրողները բարով կան։ Միշտ համեցեք նիստերը լուսաբանել։ Այո, եւ դատախազությունը բոլոր այն դեպքերում, երբ որ գտնում է, որ կալանքը դեռ շարունակում է մնալ ակտուալ, մենք պնդում ենք, որ հարգելի դատարան, այս փաստարկված հիմքերով խնդրում ենք դեռևս խափանման միջոցը չփոխել։ Այս առումով կոնկրետ գործերի քննարկում ես հիմա այստեղ չեմ կարող ծավալել։ Ես իհարկե շատ մեծ է գայթակղությունը, որ սկսեմ հատ-հատ պատմել, թե ձեր նշած անձանցից ով ինչ կոռուպցիոն հանցագործություն է դրսևորել, բայց կարծում եմ դա էթիկապես էլ ճիշտ չի, գործը դատարանում է, դուք էլ կարող եք նիստերին հետևել ու տեսնել, առավել եւս անմեղության կանխավարկածը չեմ ուզում խախտել։ Դրա համար կխնդրեմ եկեք ընտրողաբար չմոտենանք։ Եկեք յուրաքանչյուր դեպքում միասին վերլուծենք։ Այլ որ դեպքերն են, որ դատարանը կալանքները բավարարում է։ Այլ որ դեպքերն են, որ դատարանը մերժում է մեզ ու մինչև վերջ բոլոր դատական ատյանները կալանքը որպես խափանման միջոց չեն ընտրում։ Այդ վիճակագրությունը շատ բան կպատմի։ Լևոն Քոչարյանի հետ կապված մենք երկու վարույթ ենք հսկում։ Մեկով մեղադրանք ենք պաշտպանում դատարանում, մյուսի նկատմամբ միջդատական վարույթ ենք հսկում։ Առաջինը վերաբերում է դատարանում գտնվող գործին, որով դիմադրություն է ցուցաբերվել իշխանական ծառայական լիազորություններ իրականացնող անձանց, մյուսը վերաբերում է պաշտպանական թիմի ներկայացված պնդումներին, որ Լևոն Քոչարյանը ենթարկվել է բռնության եւ ոչ իրավաչափ վարկագծի։ Երկու վարույթն գտնվում են մեր ուշադրության ներքո։ Այս առումով մենք սիրել ու չսիրել պարոն Նազարյան չունենք։ Եթե մենք ունենք վստահելի հայտարարություն հանցագործության մասին, մենք այդ հանցագործության հետքերով գնում ենք։ Ձեր կողմից նշված գործի մասով ներողություն եմ խնդրում, բայց մանրամասները չգիտեմ, բայց ինձ շատ հետաքրքիր է հիմա, որ վերադառնամ աշխատանքի վայր, մի հատ նորից հանելու եմ այդ վարույթն ուսումնասիրեմ, որովհետև այնպիսի հայտարարություններ արեցիք, որոնք կարծում եմ մի հատ նորից քննարկման անհրաժեշտություն ունի, եւ գուցե լիագումար նիստին ավելի փաստարկված քննարկենք, թե ինչպես է պատահել, որ տղային, որը դուրս է եկել ընդամենը համալսարանից, նման ոչ իրավաչափ վարկագծի։ Գուցե մենք ինչ-որ մի բան չենք ասում հիմա այստեղ։ Ամենայն հարգանքով ամեն ինչի հանդեպ, բայց յուրաքանչյուր պատմություն ունի եւ կողմ եւ դեմ, երկուսն էլ պետք է քննարկել։ Թմրամիջոցների մասով ես ինքս ասացի, որ մեզ համար խիստ անհանգստացնող երևույթ է, եւ շնորհակալ եմ, որ այդ հարցը բարձացնում եք։ Ամենօրյա ուշադրության կենտրոնում են թմրամիջոցները, բայց մենք չենք կարծում, որ այդ Telegram-յան հարթակներով ծրվող թմրամիջոցների, այսպես ասած, փոքր չափաբաժիններով
քննությունն է, որ հաջողության ճանապարհն է։ Մենք խոշոր թմրամիջոցներ ներկրողների հետ կապված վարույթներ ենք քննում, այո, որոնց վերաբերյալ դուք չգիտեք։ Որովհետև եթե մենք այդ վարույթների վերաբերյալ սկսենք պատմել, թե ինչ համագործակցություն ենք իրականացնում Իտալիայի հետ կամ այլ երկրների հետ, նույն Եվրոջասթի շրջանակներում, որոնք արդեն անդամակցում ենք, այդ մարդիկ ուղղակի կփակեն բոլոր այդ ճանապարհները ու մենք չենք կարողանա բացահայտել։ Բայց մեր նպատակը հենց այդ խոշոր ներկրողների ճանապարհը փակելն է եւ ցույց տալը, որ այդ թմրամիջոցը մտնի Հայաստան։ Այո, դա մեր լրջագույն խնդիրն է եւ մեր բոլորի, եւ ոստիկանության, եւ քնչական մարմինների, եւ դատախազության ամենօրյա հոգացության առարկան է։ Ես չգիտեմ, ինչ որ բան բաց թողեցի, հարցերը մի փոքր հախուրն են։ Եթե ինչ որ բան բաց թողեցի, դա բարձրագույն ժամանակ պարոն Ազանը կլրացնի։ Աշխատեցի հնարավորին չափ հարցերը տալ այնպես, որ ինձ չմեղադրեք խուզական կամ քաղաքական հարցեր տալու մեջ։ Ես խնդրեմ դուք ասեք, որքան ժամանակ է գտնվում Մամիկոն Ասլանյանը Կալանքի տակ, եւ այս ընթացքում քանի անգամ է ըստ էության հարցակումել։ Խնդրում եմ այդ մասին ասեք։ Երկրորդը, դուք որ այդ դեպքը ես նշեցի, ես ինվորթու հետ կապված, ես բերեցի, որ համեմատություն, այսինքն այն ինչ որ տեղի ունեցեին ընտանիքում, ես շատ լավ գիտեմ, եւ ոչ մի բան ոչ ավելացնում եմ, ոչ նվազեցնում եմ, ոչ պակասեցնում եմ, եղելա, դա եղելա 22 թվականին, եւ ոչ մի բան չի փոխվել գործառույթների ու գործողությունների մեջ։ Ես կխնդրեի նաեւ մեկ անգամ եւս ասել, ինչու են ընտրողաբար ձերբակալում եւ ընտրողաբար կալանավորում։ Ես բերեցի նաև մեկ ընտանիքի օրինակ, որ մի մարդու երկու որդիներին կալանավորում են, բայց այդ ակցիային մասնակցել է 50, 60, 70 մարդ։ Ինչու կալանավորեցին հենց այդ մարդու, Մաղսուդյանի երկու որդիներին։ Ինչու, ասենք, ինչու Պողոս Գալստյանին չձերբակալեցին, չկալանավորեցին, Վարդան Վարդանյանին, չգիտեմ, Հայկած Հայկազյանին, հենց այդ երկուսին նկատեցին ու հենց այդ երկուսին կալանավորեցին։ Ինչու, որովհետև նրանց հայրը Մաղսուդյանն էր, անկախ նրանց ինչպես ենք նրան վերաբերվում։ Սա էլ է, չէ՞, բան, ասում եք, կոռուպցիոն հանցանքների մեջ են մեղադրում։ Ես գիտեմ, որ 2000 մարդ կալանավորված է, ընդ որում այն մարդկանց, որոնք մենք չենք ճանաչում, շատերը նույնպես նստած սպասում են, թե իրենց դատակնությունը երբ ավարտվելու եւ դուրս գան։ Ուղղակի անազգանորեն ես այդ մարդկանց չեմ ճանաչում։ Էս է խնդիրը։ Ես չեմ ուզում այս հարցը տամ ձեզ, որ ասեմ, տեսեք ձեզ ոնց ցավացրի։ Ես ուզում եմ այս մեր երկիրը, որ առանց այն լիքը շատ ծանր պրոբլեմների մեջ է, գոնե մի տեղից կարգավորվելով դուրս գա։ Եվ ոչ թե մենք, բայց ես համեմատությունն է բերեցի, բայց եթե ասում եք, բանա, խոշտանգումները նախադեպը չունի, ժամկետ չունի եւ այլն, բա հիմա պատժելու եք բոլոր նրանց, ովքեր Մամիկոն Ասլանյանին այսքան ժամանակ պահում են Կալանքի տակ եւ ազատության մեջ գտնվելով, որը ընտրված բան էր, ավագանի էր եւ պետք է ղեկավարեր Վանաձոր քաղաքը։ Այս մասին չեք մտածում, ասենք, եթե Մամիկոն Ասլանյանը չառաջադրվեր, չհամաձայնվեր իրեն ներկայացրած առաջարկներին, ինքը այսքան ժամանակ կալանավորված կմնա, թե չէ։ Եվ վերջին հաշվով Հայաստանում լավագույն դեպքում 2.800.000 մարդ է ապրում, բոլորը բոլորին ճանաչում են, Ռուսաստան չի, Ամերիկա չի, Չինաստան չի, որ չճանաչենք։ Խնդրեմ, ուղղորդատախազ։ Շնորհակալ եմ, պարոն Ազարյան, խոսքը իհարկե ցավեցնելու մասին չի եւ դիալոգի մասին է։ Դատական նիստերի հետ կապված պարոն Վարդանյանը ընդգծեց, մենք նույնպես ամեն ինչ անում ենք, որպեսզի դատական նիստերը չձգվեն։ Գագիկ Խաչատրյանի նիստը 1 տարուց ավելի բոլորիդ աչքի առաջ է։ Ես այնքան ուրախ եմ, որ լրագրողները այդ նիստը լուսաբանում են, որովհետև ես եթե դա պատմեմ, ոչ մեկ էս սենյակում ինձ չի հավատա, որ ոնց կարելի է երկու նիստով ավարտման ենթակա վարույթը տևի 9 ամսից ավելի։ Եվ իրականում ես ինքս որպես իրավաբան գործ ունեմ փակուղու հետ, որովհետև նիստը չի ավարտվում։
եւ դատախազությունն է լրացուցիչ ռեսուրս ծախսում ամեն անգամ այդ նիստերին գնալով եւ պաշտպանական կողմն է անընդհատ էներգիա վատնում դրա վրա եւ ձգվում է եւ հասարակությունն է ֆրուստրացվում այս առումով ես լրիվ սոլիդար եմ յուրաքանչյուր են լուսման հետ որը կօգնի մեզ բեռնաթափել դատարանները եւ բերել ավելի թիրախային ավելի արագ դատավարությունների։ Իրականում մենք առաջի դրա շահագրգռվածն ենք պարոն Նազարյան, որովհետև ամենաշատը թիրախավորվում ու քարկոծվում է մեղադրանքի կողմը, որովհետև դատական քննությունների ընթացքում չպատասխանված հարցերը անընդհատ ուղղվում են մեզ։ Ոնց որ Մամիկոն Ասլանյանի դեպքում գործը գտնվում է դատական քննության փուլում, բայց միևնույն է դուք ինտուիտիվ ինձ եք հարցնում, քանի անգամ է մարդը հարցաքննվել։ Մենք պետք է գնանք նիստերի դահլիճում, հետ գնանք հաշվենք, քանի անգամ են, քանի վկայ է հարցակննվել, քանի նիստ է հետաձգվել եւ ինչպես է նիստը կարգավորվում։ Այդտեղ ցավոք սրտի, մենք ուղի գործառույթ ենք, մենք կողմ ենք, որը ներկայացնում է մեղադրանքը։ Այս առումով բնավ որևէ մեկին չեմ ուզում պատասխանատվությունը որևէ մեկի վրա դնել։ Ես կարծում եմ, որ բոլորով պետք է մտածենք դատարաններում գործերի քննության ժամկետների հետ կապված բոլորիս համար ընդունելի լուծումներ մտածելու տեսանկյունից։ Ես շատ շնորհակալ եմ ձեր ընդդիտարկման համար, որ այո, բազմաթիվ խնդիրներ ունենք եւ այդ բազմաթիվ խնդիրների մեջ մեզ լրացուցիչ կոնֆրոնտացիաներ պետք չեն։ Այս առումով ես ձեզ վստահեցնում եմ, որ դատախազությունը կողմ չունի եւ մենք ես չգիտեմ ինչքանով է հիմա այն բարերը վստահելի հնչում, բայց մեր ամբողջ կադրային քաղաքականությունը, մեր մտածումները, մեր բոլոր սիմպաթիաները ու անտիպաթիաները քաղաքական զսպվածության կոնտեքստի մեջ են։ Եվ դատախազները յուրաքանչյուր գործով, այդ կլինի խոշտանգման գործ, թե կլինի կոռուպցիոն գործ, մեկը մեկի հետ չեն խառնում։ Դրանք երկու տարբեր վարույթներ են։ Եթե անձը մեղադրվում է կոռուպցիոն հանցագործության մեջ, դա մեղադրանքի մի ուղղություն է, եթե անձը վստահելի հայտարարություն է անում եւ վստահելի բառն օգտագործում որտեվ եվրոպական դատարանն է այդ բառը օգտագործում credible statement, մենք միանշանակ վարույթ ենք նախաձեռնում եւ ես ձեզ վստահեցնում եմ դատախազական բոլոր գործիքակազմի կիրառմամբ այդ գործերը քննում են։ Հարցրեք նախաքննության մարմիններից քանի հատ հանձնարարություն է տրվում այդ գործով եւ ինչ հետեւողականություն է դրսեւորվում, որտեւ դա ոչ միայն դատախազության ռեպուտացիան է, դա մեր բոլորի եւ մեր երկրի ռեպուտացիան է, վաղը միսօրը։ Իհարկե այս դիալոգը երկար կարող ենք շարունակել, բայց կարծում եմ ելի հարցեր կան։ Շնորհակալ եմ. Thank you.